Հարավից եկող տաքութային հոսանքները առաջիկա օրերին խոստանում են առավելապես տաք եղանակ և անջուն ձմեր։ Հիդրոմետեոռոլոգիական օդերևութաբանական կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանը տեղեկացրեց, որ օդի ջերմաստիճանն ամբողջ հանրապետության տարածքում կբարձրանա 7 աստիճանով։ Պատարոշ լինելու պատճառով ժամի հարցերին նա պատասխանեց հեռախոսով. Այսօր բանից սկսած մինչև 18 հոտի ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կբարձրանա մոտ 7-ից 9 աստիճանով։ Ամենատաք հատվածները կլինեն Տավուշի և Սյունիքի հովիտները, որտեղ առանձին հատվածներում հնարավոր է մինչև 18 աստիճան տաքություն։ Հունվարի 18-ին Երևան մոտի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 10 աստիճան։ Արդեն հունվարի 19-ից եղանակը կսկսի մի փոքր ցրտել։ Տեղումներ սպասում ենք, բայց միջին ինտենսիվությամբ լեռնային շրջաններում սպասում ենք ձյուն, հովտային և նախալեռնային գոտիներում անձրև։ Օդերևութաբանները արձանագրում են, որ հունվարի եղանակը գերազանցեց իրենց սպասելիքները և ձմեռն ավելի քիչ տեղում նարատ է, քան սպասվում էր։ Ավան Ասոյան, ժամը լրատվական։